Գնանք ես քեզ չես կտամ գիշերվա հրաշալիներ։ Գիշեր։ Տեսնում ես։ Աստղերն են փակվում։ Տեսնում ես։ Գիշերը թեթևացող է իջնում երկրի վրա։ Բայ աստղերն շուշուտ մի բան մտածի։ Անպայման կպատանվի։ Բայ ծերու ես ուշ կորա։ Օրերս Նինոս Մինդա երիտասարդական կենտրոնում անցկացվեց միջոցառում «Մայրը գարուն է» խորագրով։ Այն նվիրված էր կանանց միամսյակին։ Հեքիաթային այս գեղեցիկ ցերեկույթի մասնակցում էին փոքր տարիքի երեխաները, որը կազմակերպել էր կենտրոնի ուսուցչուհի Տիգրանուհի Ղարսլյանը։ Բարև, ծանոթ ու արձանոթ իմ բարեկամներ։ Այսօր Նինոս Մինդային երիտասարդական կենտրոնում տոն է նվիրված կանանց միամսյակին։ Այս տոնական օրը մեծ են նվիրում երգչախմբի փոքրիկ սաները, իրենց ներկայություններով։ Մեր տոնական միջոցառումը համարենք բացված ու ջերմ ծափողջիններով դիմավորենք մեր այս պայծառ օրը զարդարող անմեղ ու անգրել տախտակի նման մաքրամաքուր հերոսներին։ Ani zaten yan, Galina Karpetyan.
քանի որ երեխաները բոլորը փոքր էին 5-6 տարեկան, 4 տարեկան, շատ քչերը կային մետերը, նրանց համար մայրը դե սրբություն է, մայրը գարուն է։ Դրա համար որոշեցի այս անգամ մայրերին անակնկալ անել, բայց անակնկալ չստացվեց, քանի որ երեխեքը փոքր էին։ Ու միասին կազմակերպեցինք այս միջոցառումը։ Միջոցառումը իմ սպասվածից շատ ավելի լավ ստացվեց, քանի որ ես իրանց հետ աշխատելով մտածում էի, որ երևի ամեն ինչ կփչացնեմ, որովհետև փոքր էր, բայց գոհ եմ, ոչինչ։ Կա ընդերություններ, երեխաներ են դեր, կային, որ չեն իմանում, չեն լսում, բայց լավ էր։ Կարևորը իրենք եկան սիրով, մասնակցեցին սիրով, սովորեցին մեծ սիրով ու այնպիսի երեխաներ ունեին, որ մի անգամ էր դասի հաճախել ու ուզեցին մասնակցել ու մասնակցեցին։ Tat, ay tat, ben şu açkere tenkimi. Herkes lan.
Ավերժը մայրը հաստատում, մայրը դավաճան չի լինում կյանքում, մայրական սիրտը գովելու համար, մարդկան միտքը հերիք չի անում։ Մայրը միակ է նոր մոտ ասում, մայրը միակ է նոր մոտ ասում, որ ամեն աղոտ կասված է լսում, լսում է լստում երբեր մայրերի ճապայրանիս իրեն դրախտում։ Մայրը կարում է կարնան ջերմության, մայրն իր ծիլերը սրտով է ջում, մայրն ինչքան է ծեացած լինում, երբեք ձմեռվան, նա չի նմանվում։ Փոքրիկների գունեղ հագուստները և ճաշակով կահավորված սենյակը ստեղծել էին տոնական տրամադրություն։ Նրանց շուրթերից հնչում էին գարնան զարթոնքն ու մայրերին փառաբանող գեղեցիկ հուզիչ խոսքեր, որոնք ուղեկցվեցին երգերով։ Մայրիկներին, տատիկներին ասում ենք, նոր հաղորդ, շնոր հաղորդ, շնոր հաղորդ! Հարգելի ծնողներ, մանկավարժներ, տատիկներ տեսնում եմ շարքում, այսօր հոգեթող ենք, շատ ուրախացանք, թողած կենսական և կենցաղային բոլոր մեր հոգսերը, դարձանք իրենց հասակակից, իրենց հետ։ Նաև Ջավախյան գարունը միշտ էլ ուշանում է, բայց այսօր մեր երիտասարդական կենտրոնում իրոք իսկական գարուն է։ Արևի ճառագայթներ այսօր կա, մեր թափանցած, բայց մեր պատերի զարդարանքը ամբողջ գարնանային է, իշնորի մեր հարգարժան մանկավարժի, և տեսնում ենք մայրը գարուն է, մայրն աստված է, մայրը սեր է, մայրը հոգի է, մայրը բուրմունք է, մայրն ամեն ինչ է։ Եվ այս ամենի հետ միասին բոլոր մայրերիս ուրախացող մեր երեխաները, որ պիտի դառնան հետո մայր, նրանք նոր կհասկանան, թե մայրն ինչ է։ Ցավոք այս տարիքում և դեռ մինչև մայր դառնալը ոչ մեկը չի գնահատում խորը, այնպես ինչպես պիտի գնահատի մայր դառնալուց հետո։ Մոր աստվածային սերը, մոր այն կամեցողությունը, որ ուզում էր, որ երեխան ունենա, առաջինը, որ խաղաղություն լինի աշխարհում։ Երեխան մեծանա խաղաղ երկնքի տակ, բարեկեցիկ կյանքով, խաղաղ ընտանիքում, հոր, մոր, տատիկի, պապիկի հարազատների շրջապատվածությամբ, ամբողջությամբ և ցանկանանք, որ իրոք տակամենը լինի։ Երբ աշխարհին խաղաղությունը մենք մաղթում ենք,
Մաղթում ենք ոչ թե բառացի, այլ ուզում ենք, որ իրոք մեր երեխաները բոլորը մեծանան խաղաղությամբ։ Եվ բոլորիդ մաղթում եմ առողջություն, բարի մեծանակ, հայ մեծանակ, լավ սովորեք և կյանքում գտնեք ձեր տեղը, լավ մարդ դառնաք։ Եվ մեր ուսուցչուհին պիտի բոլորիս անունի շնորհակալությունը արդեն, որ կարողացել է այսքան փոքրերի հետ աշխատել, սա ուրիշ աշխարհ է։ Միջոցառման ավարտին երիտասարդական կենտրոնի տնօրեն Կարինե Թադևոսյանը շնորհավորական խոսքեր հղեց հայ մայրերին միամսյակի կապակցությամբ, ինչպես նաև կենտրոնի կողմից անակնկալ ծաղիկ մատուցվեց ներկա գտնվող տարեց կանանց։